Պարոն Եղոյան, դուք ասում եք 19 թվականին ասեիք, որ համաձայն էիք այդ տարբերակին, դուք էիք իշխանության, մենք պետք է ասեինք, որ դուք համաձայն եք կամ մերժեք, հարցը հետևյալն է, Նիկոլ Փաշինյանը, կառավարության 100 օրվան նվիրված հանրավաքի ժամանակ, Հանրապետության հրապարակում հայտարարել է, հրճակելով Հանրապետության հրապարակը ագորա, որ երբ որ լինի որևէ փաստաթուղթ բանակցությունների սեղանին, որևէ փաստաթուղթ, որևէ տարբերակ, խնդրում եմ մի ընդհատեք ինձ, լսեք։ Լրություն դալի ճում, պարոն Եղոյան, մի ընդհատեք։ Լսեք, սովորեք լսել, առավել եւս կանանց։ Հիմա այստեղ ձեզ տղամարդկային կոդեքս չեմ բացատրելու։ Ասել է, երբ որ լինի որևէ տարբերակ, ես կգամ եւ կներկայացնեմ ձեզ։ Նախազգուշացում, պարոն Եղոյան, դուք նախազգուշացում եք ստանում, լրություն դալիճում, պարոն Եղոյան, ես ձեզ կհեռացնեմ դալիճից, նույնիսկ այդ պարագայում ես ձեզ կհեռացնեմ, Տիկին Խամոյան, խնդրեմ շարունակեք, լրություն, զսպեկց ես ինչպես կասեր Ալեն Սիմոնյանը, չի չեղավ, ես ինչով եմ ստեղ ես ձեզ նոր զբաղված և ինչ նկատողություններ եմ անում։ Շարունակեք Տիկին Խամոյան։ 3 տարի շարունակ դուք չեք խոսել հասարակության հետ, չեք խոսել ժողովրդի հետ, չեք ներկայացնել և իդեպ ես զարմանում եմ, թե ինչու եք այդպես բորբոքվում, որովհետև այս ամբիոնից Նիկոլ Փաշինյան ասեց, այո, գուցե մեր սխալը նա եղել, որ մենք չենք եկել և ժողովրդի հետ չենք խոսացել։ Գիտեք խնդիրի ինչումն է, խնդիրը նաև, որ դուք ասում եք, մեզ մեղադրում եք, որ պատերազմը շուտ ենք կանգնեցնել, ուշ ենք կանգնեցրել, ձեզ մեղադրում ենք, որ դուք պատերազմը չեք կանխել, որովհետև բանակցային գործընթաց է ընթացել, որը դուք ժողովրդից գաղտնի եք պահել, և դա այլևս փաստ է։ Եվ հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, ով ասում էր, որ Ալիևը կառուցողական է, ինքն էլ է ուզում հարցը լուծել, մենք էլ ենք ուզում, կամ մեկ այլ հայտարարություն, որ ասում էր, դուք մեզ չասեք, մենք ինչ բանակցենք, այսպես էլ մատով էս ամբիոնից անում էր, մենք տեսանք դուք ինչ բանակցեցիք, պարոն Վաղարշակ, ազգանունը չեմ իշխանել, Հակոբյան, ես խնդրում եմ ավարտեք, այո, իմ ժամանակը վերջել է, շուտվանից ավերջացա, ես ձեզ չէի ենթարկում, դուք էստեղ խոսում եք կեղծ տեղեկանքներից, միլիարդներից, դուք 3 տարի իշխանության եք, բացահայտեք այդ միլիարդները, բացահայտեք մարտի 1-ը, բացահայտեք հոկտեմբերի 27-ը, բացահայտեք, դուք իշխանության եք եղել, հիմա ընդդիմադիրի կեցվածքով այդպես ելույթներ եք ունենում, որինչ, բացահայտեք, այդ բացատրությունները ներկայացնեիք, եվ երջը ուզեմ հիշեցնել, որ Ռոբերտ Քոչյանի իշխանության տարիները ամենա ապահովն են եղել սոցիալական տեսանկյունից և պաշտպանության ու անվտանգության տեսանկյունից։ Եվ դուք մեղադրում եք Ռոբերտ Քոչյանին բանակցային պրոցեսից Արցախը դուրս թողնել մեջ այս ամբիոնի ձեր քաղաքական ղեկավարը ընդունել է, որ միջև Քոչարյանն է դուրս եկել Արցախը բանակցային պրոցեսից։ Իդեպ պարոն Սիմոնյան, ավարտ արդեն վաղուց ավարտվել է, ես խնդրում եմ, դուք իմ անունը տվեցիք, ես ձեզ է չեմ փորձի տղամարդկային կոդեքս բացատրել, ես պարզապես զարմացած թե խնդրում եմ վերջացնել, բորբոքվեցիք, ի վերջո ես ձեր հայտարարությունը չէի մեջ բերել, երբ որ դուք Պուտինին կագեբեիշնիկ գյադա էիք, էլ ինչ չեք մեջ բերել, էլ ասեք գնացեք ձեր տեղերը, պարզաբանելու իրավիճակը, անջատեք խոսափողը, շնորհակալություն,